Ինչքան գիտեմ, ներկային այդվում արցախցիները մեր դալիճում, ես այսօր ցավով նայում էի այդ դավաճան վարչակազմի հրամանի համաձայն Արցախի ներկայացության այդ գրոհը, մի քանի հերոսների կողմից, ես չեմ պատկերացնում, որ երբևիցե Արցախի ներկայությունը Երևան քաղաքում ունենա խնդիր. Չեմ պատկերացնում. Ադրբեջանը 30 տարի զրկվելով Արցախից, նա չհրաժարվեց Արցախից. Նրանք իրենց մոտ ստեղծեցին Արցախի վտարանդի կառավարություն, նրանք իրենց մոտ և բոլոր ազգերում միջազգային պնդում էին, որ Արցախը իրենցն է, իրենք բոլոր մեթոդներով գրկեր էին գրում, ինչքան գիտեմ ֆուտբոլի թիմեր ունեին Ղարաբաղ, բոլոր ձևերով պայքարում էին, ես չեմ պատկերացնում, որ կես տարվա ընթացքում կարելի այդպես հրաժարվել սեփական երկրից, ուղղակի չեմ պատկերացնում, ես զարմացած եմ այդ դավաճանության աստիճանից, մարդիկ նույնիսկ սեփական ոչ միայն պատիվ չունեն, ես կարծում եմ, որ այդ մարդիկ երկիր էլ չունեն, ընտանիք էլ չունեն, ամեն ինչ իրանց մոտ ձևական է, իրենք նույնիսկ միջև այսօր չեն կարող որոշեն, իրենք տղամարդ են թե կին, բանից պարզում է, մենք դա օրենքով պետք է որոշենք. Ես կարծում եմ, որ ամեն ինչ բերելու ենք գցենք իրատեղը, ես որ նայմ էի, դուք ոնց եք քվերկում և հավատացեք ապագայում ենք ընտրելու են ուղիղ քվերկությամ երկրի նախագահ, որտեղ ենք որ դիկում դեպուտատներ, որոնք ամեն մեկը մեր պապերի ասաց յորգանը իրավրա է քաշում, ես ունեմ շատ ընկերներ, նույնիսկ իմ հետ էստեղ նստած, որենք միրուք են պապում, բայց եթե այդ միրուքը գաղափարախոսությունը, ապա հաջորդ մեր երկրի ղեկավարը պետք է լինի սափրված. Հաղամաչում եմ որով պարզ, այդ ես տրվեր շում եմ, ես ինչ եմ։ Պատվի տրիբունալ, ազգային պատվի տրիբունալ, սեպտեմբերի մեկին ավարտելու է ըստ ծրագրի իր աշխատանքը և կայացնելու է որոշում, մենք այդ որոշումը կատարելու ենք, մենք չենք կարող ունենալ անվտանգության ոչ մի երաշխիք, եթե չունենք մեր հետ դաշնակիցներ, զինվորականները ինձ լավ են հասկանում, բոլոր ուղություններով հակառակորդը տասնյակ անգամ գերազանցում է, մենք չենք կարող մենակ ունենք, նույնիսկ այսօր հզոր երկրները, ինչպիսին են Միացյալ Նահանգները կամ Ռուսաստանը, չեն կարող մենակ ապահովել իրենց անվտանգությունը, դրա համար դաշինքներ են ստեղծում, ես ես վերջերս ասացի,
նախային դաշինքի ստեղծման անհրաժեշտության մասին։ Եվ ուրախ եմ, որ բոլոր կուսակցությունների ղեկավարներ կրկնում էին իմ խոսքերը։ Այո, մենք պետք է ստեղծենք հարավային ռազմական դաշինք, որի մեջ պետք է մտնի Ռուսաստանը, Հայաստանը և Իրանը։ Դա է մեր երաշխի կամ վտանգության տարածաշրջանում։ Ես նայում եմ ես վերջերս գնաց զինատեսակներին, ես ոչինչ չունեմ եվրոպացիների դեմ, մանավանդ ֆրանսիացիների դեմ, որոնց շատ մեծ համակրանքով եմ վերաբերվում, բայց եթե մի արկը կրակելուց այդ արկղի գինը տասնյակ անգամ գերազանցում է մեր հնարավորությունները, ես վերջերս պայմանագիր կնքած ֆրանսիական գրետանու վերաբերյալ ասեմ ձեզ, ընդամենը 18 հատ արկղը արկամեջը, որը 3 րոպեյում նա կրակելու է վերջացնի, այդ սարքավորումը 1 րոպեյում 6 հատ գրակումա, ամեն մեկի են տալու են 18 հատ, հարցացակում, ինչ են դա արդում, պաշտպանվելու համար, կարծում են ոչ, դա արդում են, որ մեր ժողովրդին հերթական անգամ խաբեն և պաշտպանվածության տպավորություն ստեղծեն։ Մարդիկ, որով մի օր բանակում չեն ծառայել, զբաղված են բանակի ռեֆորմներով, նույնիսկ չեն ծառայել, եթե մարդ հեծանիվ քշել չգիտի, չի կարա ինքը այդ հեծանիվը մոդեռնիզացնի, չգիտեմ, մեր հայ ժողովուրդը մի տեսակ խաբնված և խաբնվում է, գիտությունը Հայաստանում ոչնչանում է, անգրագետներին կառավարելը շատ ավելի հեշտ է, կրթությունը հարաբերական է դառնում, բժշկությունը դառել է բիզնես, մարդու առողջությունը մյուսի համար դառել է բիզնես, ազգային գենոֆոնդը ոչնչացվում է, մարդիկ երկրից գնում են, ես չեմ ուզում թվարկեմ այն ամեն վատ բաները, որ իրենք բերել են իրենց ղեկավարման տարիներին մեր ժողովրդի գլխին, գերիները, որոնք գտնվում են Ադրբեջանում, ես պնդում եմ այն գերիներին, որոնք վերադարձրել են ադրբեջանցիները, թող տանեն բժշկական զննում կատարեն, չեմ ուզում ոչ մի բան ասեմ, չեմ ուզում, կգահորը դատարանում ես իրենց կասեմ, ինչ պասածխտեր են կեղծե այդ մարդկանց վերաբերյալ։ Եվ մարդիկ, որոնք հրաժարվել են ստորագրել այդ առողջության վկայականը նրանց գործից ազատել են։ Թող իրենք հասկանան, որ թուրքը և ադրբեջանցին ոչ թե կրվում են Հայաստանից մի գյուղ պոկելու համար, նրանք կրվում են հայ ժողովուրդը ոչնչացնելու համար, մենք միայն այդ գաղափարից պետք է պաշտպանվենք, մենք չպետք է թողնենք, որ գործող վարչախումբը զբաղվի այդ դավաճանության իրենց պոպուլիստական գործունեությամբ,
Մենք հայ ժողովուրդս եղել ենք, կանք և լինելու ենք։ Այդ ժողովուրդը կգամ միատ ուրիշ կուսակցություն իրանք էլ չեն լինի։ Չեմ ցանկանում վատ ոչ մի ժողովուրդի։ Նույնը չեմ ցանկանում ադրբեջանցներին կամ թուրք ժողովուրդներին։ Բայց եթե մենք լսենք իրենց ղեկավարներին, մենք կհասկանանք, դրանք մեր հետ խաղաղության փաստաթուղթ չեն ստորագրելու, լավագույն դեպքում այդ փաստաթուղթը լինելու է կապիտուլյացիայի պարտ։ Եվ այդ րոպեից այդ ժողովուրդը ստիպված է լինելու կամ զենքը ձեռքին նորից պայքարի, կամ ոչնչանալ։ Հավատացեք, մենք ստեղծում ենք համակարգ, մեր ուսակցությունը արագ ավարտելու է բոլոր ուսակցաշինական շինարարական իրենց գործունեությունը։ Մոտակա ժամանակներում մենք ունենանք բջիջներ բոլոր Հայաստանի ռեգիոններում։ Մենք գալու ենք և մենք հաղթելու ենք մեզ իրենց գործերը, շինցու քրեական գործերը, որոնց համար ցավոք սրտի պատասխան են տալու այն պաշտոնական անձին, որոնք դա անմիջապես նկարում են, որտեղ ես ցավոք սրտի 30 տարի եւ ավել չեմ ճանաչում Հայաստանի ոչ մի ղեկավար, որ իր հրամանի տերը լինի, ցավոք սրտի, և սա էլ է հրաժարվելու, կցելու է ենթականների վրա։ Բոլորին մաղթում եմ հաջողություն, հաղթանակը մերն է լինելու, և ուզում եմ նորից կրկնեմ, ազգեր, որոնք ընկնում են ճակատամարտում, նորից բարձրանում են, իսկ որոնք հանձնվում են, նրանք վերանում են։ Շնորհակալություն։ Ձեզ առանձին ուզում եմ շնորհակալություն հայտնել, մենք չսխալվեցինք, զինվորականից լավ ոչ մեկ ուսակցություն չի կարողանալ, ոչ ԿՊ-ում եմ տեսել, ասեմ ձեզ, որ մի ուսակցություն ԿՊ-ով սկսի, ես ինչ ասեմ։ Վերջի ժամանակներս նման բան չեմ տեսել, շնորհակալություն ձեզ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։